Դառնում են ճանաչված քաղաքական գործիչ, երկիչներ, ճարտարապետներ։ Ռուսերեն ասում են Բոգնցիլովն, իրանք պետք է լինեն աստծու տված։ Մեծ հարգանք ունեմ եւ ներկայիս գործիչների հետ քաղաքական։ Դուք ծեր ուսանողների մոտ բուժվում եք։ Մեր ժողովրդի առողջության պատասխանատուն ներել է հենց այս համասանի շրջանավարտը։ Այսինքն ձեր ուսանողներից չեք վախենում։ Անկամ որ դասում են ազգային ժողովի նախագահը, էլի շատ հմայիչ են խոսում, չէ՞։ Կարծես թե սպիտակ բանակը կարողացավ գրանցել։ Վիրուսային այս ծանրաբեռնվածությունը դեռ տասնյակ տարիներ վայելելու ենք, ով որ սա ստեղծել է, իսկ ես կարծում եմ իմ ըստիս Աստված էլի չնի ուզենա Մուրադյանին աշխատանքից հանել, ձև չկա։ Կատարված աշխատանքը նա տաշած քարի պես է։ Դա ապերախտությունն ու դավաճանությունը։ Մեր ապագա սերունդը ցանցից ամաչում ավելի շատ, քան իր հոր աչքերից, հասկանում եք։